Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Իմաստություն Հոր Հիսուս, տուր մեզ իմաստություն, բարին խոսել, խորել և գործել առաջիքո համենայժամ, իչար խորրդոց, իբանից և իգործոց պրկյազ մեզ, և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն։ Այս պայծառ օրը, ժողովուրդ ջան, երբ մեր զգացումները խառն են, մայիս 9-ը մեր երբեմնի երատոնը մեզանից գողացված ուրախության մեջ այս անպատվության ժամանակներում մենք միասին հավաքվել ենք վերստին հաստատելու և ասելու, որ ոչինչ և ոչ ոք, ոչ երկնքում և ոչ երկրի վրա, ոչ իշխանություններ և ոչ պետություններ, որև է տեսակի ուժ, չի կարող հայոց հոգին, փառավոր հոգին, ընկճել։ Մենք Տավուշից ենք գալիս, Հայաստանի դարպասներից, պատվով ժողովրդից դեպի պատվով քույրեր ու եղբայրներ։ Այս ամբողջ ժամանակի համար ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել այս պահին, շնորհակալություն հայտնել մեր ամբողջ լրագրողական կազմին, օրն ի բուն լուսաբանելու ճշմարտությունը փոխանցելու համար, շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանց, ովքեր այս երկու ամսվա ընթացքին եկան և այցելեցին Կիրանց, Ոսկեպար, Բաղանիս գյուղեր, իրենց զորակցությունը հայտնեցին և զորացած վերադարձան։ Շնորհակալություն հայտնել մեր բոլոր գործընկերներին, բոլորին անխտիր, ովքեր այս օրերին գտնվեցին նախատինքի, պախարակման, սևացման, ամենավերջին խոսքերով արտահայտված հալածանքի մեջ, բայց չերկ մտեցին ճշմարտության ճանապարից։ Շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանց, ովքեր ոչ միայն պարզապես այցելեցին, այլև մասնակից եղան այս ամբողջ գործընթացին։ Գնահատանք հայտնել մեր բոլոր կազմակերպություններին, կուսակցություններին, շարժումներին, անհատներին, անձերին, բոլորին անխտիր։ Մենք մեր Կիրանց, Ոսկեպար, Բաղանիս գյուղերում հրճակեցինք, որ հոգին աղթելը դուխին։ Եվ հիմա ժամանակն է, որ եռագույնը հաղթի սև ու սպիտակին։ Եվ ես ուզում եմ հիմա այս շնորհակալությունների շարքը երկարելով նաև
հղել մեր ոստիկաններին, իրավապահ համակարգին, անշուշտ բոլոր նրանց, ովքեր ազնիվ գտնվեցին այս ընթացքում, մնացածին էլ Աստված թող ողորմություն շնորի, թողություն շնորի, արդարության միտք շնորի, ճշմարտություն շնորի։ Ուրեմն, մինչև պարոն Մելիքյանին փոխանցելը, ժողովուրդ ջան, ամեն մարդ հարցնում էր, «Էս ի՞նչ հաշիվը դու ճերմակ ես հակել, սպիտակ»։ Ուրեմն, ասել եմ, մեր շարժումը այս գույն չունի, բայց բոլոր գույների համադրությունն է։ Եվ այդ բոլոր գույների համադրությունը սպիտակն է, հաշտության, խաղաղության, հաղթանակի խորհուրդը։ Շնորհակալություն ձեզ, ժողովուրդ ջան, ես դեռ ետ կգամ խոսելու, շատ կարճ ասելիք ունեմ, ձեր ասելիքը փոխանցելիք ունեմ ավելի ճիշտ։ Ես մի գրկույկը պատրաստել էի խոսելու համար, բայց